Եթե դուք նկատում եք սա, սա կամ սա, ապա հավանաբար մենք գործ ունենք կերատիտի հետ։ Կերատիտները իրենց բնույթով կարող է լինել ինֆեկցիոն, այսինքն պայմանավորված որևէ հարուցիչով, դա կլինի վիրուս, բակտերիա կամ սունկ, կամ կարող են պայմանավորված լինել այլ հիվանդություններով, հատկապես լինել համակարգային հիվանդությունների հետևանք։ Կերատիտների պատճառը կարող է լինել ինչպես տարաբնույթ ինֆեկցիաներ, այնպես էլ այն կարող է կապ չունենալ որևէ ինֆեկցիայի հետ և լինել համակարգային հիվանդության հետևանք։ Ակնաբուժության մեջ կերատիտները համարվում են շտապ իրավիճակներ, պետք է անհապաղ դիմել ակնաբուժի, քանզի որոշ պարագայում կարող ենք ունենալ նույնիսկ աչքի կորուստ, ինչպես նաև անվերադարձ կորություն։ Եթե թեման ձեզ հետաքրքրեց կամ բախվել եք նման իրավիճակին, ապա մեկնաբանություններում կարող եք թողնել ձեր հարցերը և մենք հաջորդ տեսանյութում կպատասխանենք դրանց։